անվանում, ապա նա կարող է շատ լայն լիազորություններով դառնալ։ Հոշտված անվտանգության խորհրդի քարտուղար դառնալ եւ դրա միջոցով վերահսկել կառավարության գործունեությունը վարչապետին, առավելով վարչապետին ասելու միջոցակյալ կա, դա ՀՀԿՀՅԴ միջկուսի կոալիցիոն խորհուրդն է։ Այսինքն նախագահն այս քայլերը իրականացնում է, քայլեր, որոնք վարչապետը չի ցանկանում տեսնել, բայց նախագահն այս քայլերով իրականացնում է։ Հաջողություն գոնա թե չունենա, չեն կարող ասել։ Մոտավորապես սա է նախագահի ծրագիրը, որը երևում է։ Իսկ նա արդեն երևում է, որ հանդիպումներ նախարարների հետ, հանրահարական հետ, այսինքն անկան վարչապետից, այդպես ասած ծրագիրը վերցնում։ Այն մոտավորապես սա է։ Իհարկե երևի համաձայնվում եմ, որ առաջին իսկ միստերը 6-րդ գումարման ասկան ժողովի ծուստորեցին, որ ամենայն դեպս իշխող վերնախավը, դա կլինի նախագահ, թե տվյալ դեպքում նաև նախագահ եւ վարչապետը որպես բարձրական տանդեմ, լիովին վերահսկում են ազգային ժողովը եւ իմ կարծիքով նույնպես 80-ից 85 ձայն լիովին վերահսկելի են, այսինքն իսկ անհրաժեշտության դեպքում դուցա ավելին։ Մենք տեսնում ենք, որ տվյալ պարագայում Ծառուկյան Դաշինքը, այսպես ասեմ, այս անգամ նույնիսկ չի փորձում գոնե առաջին նիստերի այդ քրեակությունները եւ քննարկումները ցույց տալիս, չի փորձում նույնիսկ որպես այլընտրանք հանդես գալ, այլ չեմ խոսում անդիմության մասին, այդ իրենց նոխաում նույնիսկ այս անգամ կարծես թե իրենք գործի դերևս չեն դնում քրեակությունը, դա քննարկումներ ցույց տալիս եւ հասկանալի է, որ նման պարագայում ելք Դաշինքը, որը որ իրեն դիտավորում է որպես միակ ընդդիմադիր ուժ, փորձում է այդ բոլոր փաստերը, այդ բոլոր քննարկության արդյունքները ի ցույց դնել եւ եւս մեկ անգամ ցույց տալ իր միակ ընդդիմադիր կարգավիճակը, փորձելով ռեսուրսները իր ավելացնել։ Ինչու եմ ասում ռեսուրսները ավելացնել, որովհետեւ գիտեք, կազմիցս նախագահ այդ մասին խոսել է եւ այս ազգային ժողովի առաջին նիստում իր ելույթում էլ շեշտեց, որ իրենք ձգտում են իշխանությունը ամենայն դեպս, կամ նախագահան ձգտում է երկ դեվերային պարլամենտ ունենալ, այսինքն դասական պարլամենտ, մեկ իշխանություն, մի բևեռ իշխանություն, մի բևեռ ընդդիմություն։ Ես կարծում եմ, հիմա արդեն զգացվում է, որ գոնե տպավորությունը այդպիսին է, որ Ծառուկյան Դաշինքը որպես այդ դերը, ընդդիմադիրի դերը, որը իրեն գուցե վերապահվում էր այդ սխեմայի մեջ, կարծես թե ոչ ձգում է, ոչ էլ իմ տպավորությամբ անհատները, որոնք այդ ցուցակի մեջ են, Ծառուկյան Դաշինքի պատգամավորները, առանձնապես լուրջ ցանկություններ ունեն, այսպես ասեմ, հիմա այս գոնե այլընտրանքի կարգավիճակով հանդես գալ։